պատերասմ, հարցերի պատասան, ամեն մի հարցունի մեկ պատասան, այսօր տղերք բազմաթիվ հարցեր բերեցին, այդ հարցերը ծաղկակախ կատարեցինք, չէի ուզում խոսել, շուշից հետո ես էլ լավ չեմ զգում, դրա համար, որ ազգը միայն պատրաստ է զոդ առնալ հայրենիքը պաշտպանելու, երբ որ հայրենիքը ունի երկու պատ, դրսի պատ և ներսի պատ. Եթե ներսի պատերը ապահով չեն, ապա դրսի պատից անընդհատ պետք է դու ստանաս հարված, և ներսից քեզ նույնպես պետք է հարված են, որը չես հասկանում. Այս է հարց. Հարց ինչպես եղավ, որ սորոսականները լծվեցին Հայաստան և ինչի 88-ից հետո այս ռեժիմը եկավ. Մինչև 88-ը արդեն Բրեժնևի ժամանակ 64 թվականից, երբ որ Բրեժնևը սկսեց հրաժարվել և 70-76 թվականներին արդեն միկրոտեխնիկայով և կամպյուտերային տեխնիկայով Սովետական Միությունը զբաղվում էր, քանի որ առաջատար էր այդ երկրների շարքում, դա երկ է ԿԳԲ-ի կողմից. ԿԳԲ-ն իմիջիայլեց է բոլոր ծառայությունները համաշխարհային, ծառայում են Անգլիային տարբեր ճյուղերով, ինչ ուզում եք մտածեք, ամբողջ հրահանգները գալիս է Անգլիայից, և ԿԳԲ-ն հիմնականում սկել է Սովետական Միությունը, ոչ թե լրիվ ԿԳԲ-ն, ԿԳԲ-ի պատվալներում նստած երկրորդ ազնվորությունները ամեն բաժնի, որոնք հիմնականում իրենք են եղել ղեկավարները. Եվ այդպիսով քանդեցին Սովետական Միությունը. Սովետական Միությունը մեկ գիշերվա մեջ քանդեցին. Քանդելուց հետո այս ամենը չի մտածվել. Հենց քանդելու ժամանակ և քանդելուց մի քանի տարի առաջ արդեն գիտեին, որ ում որտեղ պետք է բերեն. Դրա համար այս լկտի կենտանում հրեաները ամուսնացեցին իրենց լավագույն աղջկա հետ, որպիսի նա գա Հայաստան և Հայաստանը քանդի, իմանալով հանդերձ, որ ոչ միայն ԿԳԲ-ի գործակալ է Լևոնը, նաև Լևոնի հայրն է Սիրիայում եղել ԿԳԲ-ի գործակալ, և Մասադի անդամ Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, ամուսնանալով այս զույգը, սկսեց քանդել Հայաստանը. Միևնույն ժամանակ արդեն բերվեց նաև, սա ինչի չեմ սևրամկի մեջ մտցրել, սա մեզ հետ կապ չունի, մենք մեր երկրի մեջ մեր հարցերը լուծեինք, հազարած սորոսը լինել չէր կարող անել. Եվ Ալևի 460 միլիոն դոլարի դիմաց, որի կեսը տվեց, ինչպես Լարիսա Մորակույրը, այնպես էլ Հայաստանում սկսած Ռոբերտի, Սերժի, Նիկոլեի ժամանակ ստեղծվեցին 747 կազմակերպությունները, որոնք հիմնականում քանդում են Հայաստանը. Հայաստանում Լևոնը սկզբում քանդեց բոլոր գործարաններ, ֆաբրիկաները, և հարցնում եք, ինչի այսօր մենք ՍՆԹ-ներ չունենք, այդ անթրջող սարքերի չունենք, չունենք նրա պատճառով, քանի որ Լևոնը ԿԳԲ-ից և Լյուդմիլան Մասադից հրաման էին ստացել և նրանք սկսեցին քանդել, ինչպես նաև ամերիկյան դեսպանատունը Հայաստանում գտնվող, անգլիական դեսպանատունը, նաև Մարիո Թույանոցի հրեաները, բոլորը միասին աշխատում են. Հիմա կասեք, բա մի փոքրիկ երկրում այդ հարցը եղել է, ինչու են այդքան գործակալներ տեղադրված. Հարցը այստեղ երկակի հարց է, ամբողջ աշխարհի հետ այս նույնը պետք է կատարեն, բայց ամենից զոր ազգը լինելով հայ, ինչպես մենք նաև տեսնում ենք Արցախյան պատերազմի ժամանակ, 18-19 տարեկան տղա երեխան օդից այդ ամբողջ երկաթե վարվող կարկուտը թափվում է, պաշտպանում են հայրենիքը,
ոչ մի երկրում նման բան այլևս չեք տեսնի, դրա համար ցանկացած հայ վերջին մինչև իր կարողությունը և ֆինանսապես և ֆիզիկապես պետք է ներդնի այդ երիտասարդ տղաների ստեղծածը, որպեսզի մենք դա չկորցնենք և վերացնի այս խաժամուժը Հայաստանից։ Եվ ես բոլորին չեմ ցուցադրում այստեղ, և սկսեցին աճել 200-ից 700, 650, կարծեմ 747, այդպես Լարիսա Մորաքրոջ, Լարիսա Մինասյանի, այդ Սորոսյան կազմակերպությունները ավելացան, որտեղ ձեզ հայտնի նաև ձեզ համար հերոս շատ կեղտոտ հայ մարդիկ կան, որոնք իրականում հերոս չեն, այլ լկտի Սորոսյան գործակալներ են։ Եվ համարյա Հայաստանի կեսը մտավ այդ կազմակերպությունների մեջ, ինչի դա արվեց, ինչի հայրը ստիպված մտան Սորոսյան կազմակերպությունների մեջ, միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետությունում և Արցախում գտնվող 110,000 ջհուդները 1988 թվականի տվյալներով այդքան ջհուդ է եղել Հայաստանում։ Հարցը նրանում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ստեղծում էր ավտոմատ անգործություն, որպեսի մի փոքր հաց մուրալու համար գնային այստեղ և բոլորը դարձան գործակալ, ստիպված գործակալներ դարձան։ Մի մասը, առողջ մասը կարողացավ հեռանալ Հայաստանից, մի մասը խոպանով էր իր տունը պահում, իսկ Հայաստանում ընդհանրապես մնացողների մի մասը կամ սովամային լինում մարդիկ, կամ մի մասն էլ գնացին Լարիսա Մորաքրոջտուն։ Ահա թե ինչպես են կատարում այն խարդախությունը, որ ստիպված նույնպես հայեր գնացին այստեղ։ Դրա համար այս ֆիլմը մենք գիտենք, որ Հայաստանում շատ-շատերն են դիտել, եթե սորոսականների մոտ ծառայող հայերը մինչ օրս դուրս չեն եկել, նրանց էլ անմիջապես հետը պետք է բոլորին գնդակարել։ Փչացած հայը ավելի շատ վնաս կարող է տալ 100 առուց հային, քան եթե մենք նրան կենդանի թողնենք։ Մենք իրավունք չունենք այդ կայլին գնալու։ Ահա թե ինչն է պատճառը, որ Հայաստանը այսպես քանդվում է։ Եվ նույնիսկ Ռոբերտի ժամանակ, երբ որ գործարան կամ ֆաբրիկային ուզում դնել, ձեզ թվում է, թե Պուտինը չէր թողնում։ Պուտինը դրա հետ կապ չունի, Պուտինը ինչու է թողնում, Ղազախստանը զարգանում է, Բելարուսիան զարգանում է, մյուս երկրները սովետական զարգանում են, իսկ Հայաստանին արգելում էր զարգանալ։ Նաև այդ բլեֆը պետք է հասկանալ։ Ռուսաստանը ուրախ կլիներ, որ այսօր Հայաստանը զարգացած երկիր լիներ և ՍՆԹ-ներ ունենար, և ինքն էլ դրանով նաև պաշտպաներ, մյուս միջոցները ուղարկեր Հայաստանը պաշտպանվելու։ Այստեղ պատասխանեմ նաև մյուս հարցին, թե ինչու չի Ռուսաստանը մինչ օրս խառնվում։ Ռուսաստանը ՍՆԹ-ների պրոբլեմը մինչ օրս ուսումնասիրում է ռուսական զինվորական բարձր մարմիններում, ուսումնասիրում է հայկական այս ամբողջ պատերազմը Արցախյան, սկսած սպուտնիկներով, սկսած իրենց գործակալներով ռուսները, որոնք դրել են Հայաստանում, նրանք ուսումնասիրում են, թե իրականում ինչպես կարելի է պաշտպանվել դրանցից։ Նրանք ինքնատերներ և այլ ռակետային համակարգեր ունեն, բայց եթե միանգամից բաց թողնեն 1000 ՍՆԹ, ռուսները նույնպես դրանից ինչ-որ չափով վախենում են, իմանալով հանդերձ, որ ամերիկացիք թուրքերն ունեն։ Եվ սա ուսումնասիրությունների արդյունքում միգուցե արդեն մոտ օրերս ռուսները համարձակվեն մտնել Արցախ կամ ոչ, կամ անեն այնպես, որ հայերն են այս ամբողջ պատասխանատուն, հայերն են կրելու, օգնեն միայն զենքով, բայց մենք ռուսներին չենք օգնում համապատասխան ձևով, ինչ որ իրենք են մեզ օգնում։ Այստեղ ոչ թե ռուսները հայերի բարեկամներն են կամ թուրքերը հայերի թշնամիները, այդպիսի հասկացողությունը թողնենք։ Հիմնականում թուրքերին բերել են անգլիացիք մեր հայրենիք նրա համար, որպեսի մեզ ոչնչացնեն, իրենք լինեն մեր հայրենիքի տերը և աշխարհը քաղաքակրթությունից գաղափար չունենա։ Այսօր գնում է կորոնավիրուսի և մարդկանց դարձնելու ոչխարների պրոցեսը, և մարդիկ իրավունք չունեն նաև հասկանալու, որ իրականում դասական միլիոն տարիներ, հազարավոր տարիներ
արդեն ստուգված ապրելամիջոցը, ապրելաձևը որն է, որը դա դուրս է եկել Հայաստանից, իսկ այն, որ խեղաթյուրում են, և Նիկոլը վերջին այդ էլեկտի գունավորներով խեղաթյուրում է նաև Հայաստանը, դա նրա համար է արվում, որպեսի մարդկությունը կորցնի իրեն, չհասկանա, թե ինքը իրականում ով է, իսկ եթե մարդը պատմություն չի հասկանում, չի հասկանում իր նույնիսկ պատմությունը, նա արդեն ոչնչություն է։ Եվ եթե մենք հիշենք Լևոնի ժամանակ գործարանների ոչնչացում, Ռոբերտի ժամանակ քարի և այլն, և ինչ-որ խոշոր օբյեկտներ վաճարկ Ռուսաստանին, պարտքի դիմաց, որը կարող էին վարկ վերցնել մարը, և միայն քարի և այլն մանրմուներ կիսաֆաբրիկաներ, Սերջի ժամանակ ընդհանրապես միայն առևտուր, իսկ Նիկոլի ժամանակ միայն թալան։ Նիկոլին դրել էին, որ ավելի ոչնչացնի Հայաստանը, և մարդիկ կարծում էին, որ վենդետա պետք է անի, բռնի սրանց, գումարները հետ բերի։ Նիկոլը երբեք ասնիվ մարդ չի եղել, և Նիկոլը չէր բերի այդ գումարները, այդ 200 միլիարդ սրանցից, և տար Հայաստանին ասեր վերցրեք 3։ Նիկոլը, եթե նույնիսկ սրանց մարդը չլիներ, բայց սրանց մարդն է, Նիկոլը անմիջապես սրանց գումարները կվերցներ, և ինքը կմսխեր այդ գումարները, եթե նրանց մարդը չլիներ, բայց Լևոնը նրա տերն է, մի գուցե որոշ գումարներ պետք է մուծվեն սրանք, բայց ալիբի ունենալով նաև Լևոնի նկատմամբ սրանք չմուծվեն ընդհանրապես Նիկոլին։ Իսկ հիմնականում Հայաստանը ղեկավարում է Սորոսյան կաբինետը, Լարիսա Մորաքույրը և Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, Լևոնը այդտեղ պեշկա է, պեշկա է, և ինչ ռանգ ստանում է, այդ հիմարությունները գալիս սկսում է հայտարարել։ Նույնը Նիկոլը նույնպես այդտեղ պեշկա է, նրա ջհուդ կինը նույնպես նրան տալիս է հոգեմետ դեղեր, անցած ֆիլմերից մեկում կարող եք դիտել, և նա անտատ հոգեմետ դեղերի ազդեցության տակ է։ Եվ այդպիսով նաև Հայաստանում լինելով բոլոր կառույցները, սկսած ԱԱՑ-ից, որի շեֆին անտատ Նիկոլը փոխում է, որը ամենախայտառակ բանն է մի երկրի համար, նա հատուկ է դա անում, որպեսի երկիրը գտնվի անկանոն, անկառավարելի իրավիճակում, և իրենք ինչ անում են չհասկացվի։ Հենց Նիկոլը առաջին օրը առաջինին փոխեց, պետք է նրան անմիջապես բռնել և կնդակարել, ինչի համար ԱԱՑ-ի պետի մասին այժմ խոսեցի, որովհետև ԱԱՑ-ի պետը դա ամենաբարձր Հայաստանի այն կառույցն է, որը հսկում է երկիրը։ Եթե ԱԱՑ-ի պետին դու փոխում ես, այսինքն դու չես ցանկանում, որպեսի քո երկիրը հսկված լինի, և դու էլ ունես խարդախ գործողություններ, որպեսի և քո նմանները, և այդ Սորոսյան աղբակույտը, որպեսի անհսկելի լինի։ Դրա համար միայն պատերազմի ժամանակ երկու անգամ նա փոխում է ԱԱՑ-ի պետին, դա արդեն Նիկոլին պետք էր վերցնել, և մի պատի տակ Աննայի հետ գնդակահարել։ Ասենք հաջորդ հարցերին, որպեսի պարզ լինի։ Ռմբակոծում է Արցախի բնակչությունը, այո, ռմբակոծում է աշխարհը լուրը։ Հարցնում են, ինչու է աշխարհը լուր։ Եթե դուք գործակալ եք Անգլիայի և բոլոր երկրների ղեկավարները, հեռուստատեսություն և այլն, մեկը մյուսի հետ կապված ենթակա եք Անգլիային, այնտեղից սրահանգ է եղել, և բոլորը պետք է լուր մնան, և դրա համար աշխարհը լուր է։ Դրա համար, երբ որ Սիրիայում 14 թվականին կատարվում էր այդ ամենը, երբ որ ասում էի, որ աշխարհը լուր է, նույնը մեզ հետ է կատարվելու, մարդիկ դեռ խորովածների և տաշի տուշի մեջ էին։ Եվ եկավ այսօրը, 6 տարի չանցած, եկավ այսօրը Հայաստան, և զարմանում եք, ինչու է աշխարհը լուր։ Աշխարհը լուր չէ, աշխարհին վախեցրել են։ Եթե վաղը աշխարհին հրաման տան, որ պետք է Արցախի մասին խոսեք և աշխարհին պաշտպանեք, կտեսնեք, որ 7 միլիարդ մարդուց 5-ը արդեն կսկսի այդ մասին խոսել, դուք ուրախությունից կպայթեք, թե այս ինչ լավ աշխարհ ունենք, բայց աշխարհը իրականում ոչ թե լավն է, աշխարհը վախի մթնոլորտ է, միայն մենք պետք է մեր մեջ գտնենք լավը, միասնությունը, և միասին պայքարենք, և
Երկրորդ հարցը այս թեմայով, նույն թեմայով, ինչու չի Արցախի պաշտպանության զորքը, գեներալները, գերագույն շտաբը ինչու չեն ռմբակոծում Մինգեչաուրի ջրամբարը։ Դա արդեն ցեղասպանություն է, որովհետև ջուրը կպատի ամբողջ այս տարածությունը, որովհետև նա շատ ծածր է, նույնիսկ տեղեր կա ծովի մակարդակի ծածր է։ Դրա համար Տիգրան Մեծին փոխելու համար այս մասը տվեցին Ադրբեջանին, առանց Արցախի այս մասը տվեցին Ադրբեջանին, քանի որ հայերը ծովից ներքև մասում չէին բնակվելու, պատճառը նաև, որ հայերը ունեն այն գաղափարը, որ այստեղ մարդիկ գտնվում են ավելի ծածր խելքային մակարդակի վրա, դրա համար հայկական լեռնաշխարհը դա ամենաբարենպաստ տեղն է, թեպետ մենք նաև ծովի հետ կապ ունենք, և ծովը մեզ պետք էր, և այս ծովը, և Սև ծովը, և միջերկրական, և ունենք նավատոր, որը 12-րդ դարում ավելի հզոր էր, քան անգլիական ռազմական նավատորմը, ճիշտ է, մերը առևտրական նավատորմ էր, և Անգլիան ոչինչ ասեց, աշխարհի ամենահզոր նավատորմը այդ դարում։ Դա չի հարց, հարցը նաև, որ մենք ադրբեջանը փոխարինեցինք Տիգրան Մեծով, բայց բացի սա կա նաև այդ Բաքու Ջերյան գազամուղը, նավթամուղը, որ այսպես անցնում է և գնում Թուրքիա, միևնույն ժամանակ Քուր գետի վրա և նույնիսկ Արաքսի այս բոլոր կրկնում են կամուրջները կարող ենք ռմբակոծել, նույնիսկ կարող ենք ռմբակոծել Գանձակը, կարող ենք Մինգեչաուր քաղաքը և մոտակա քաղաքները ռմբակոծել, միայն Մինգեչաուրի ջրանցքը, եթե մենք ռմբակոծենք, ապա նրանք ատոմակայանը կռմբակոծեն, իսկ մնացածը մենք լրիվ իրավունք ունենք, կամուրջները ռմբակոծել ենք այն քաղաքներում, թեկուզ որտեղ կամուրջներ են, կարծեմ 27 կամուրջներ են կապում այստեղ, ոչնչացնում ենք և նրանց կտրում ենք, որպեսի կարողանան զենք զինամթերք տեղափոխել։ Միևնույն ժամանակ Արցախի ուժերը, եթե հայ դիվանագիտությունը, հայ լրտեսությունը այնպեսին լիներ, ինչպես Ռուսաստանն, Անգլիան, ավելի շատ Ամերիկան, մենք պետք է իմանայինք, որ շվերթով են Թուրքիայից թռչում այդ գրոհային տերորիստները և հենց Վրաստանի սահմանում, այստեղից մենք համապատասխան զենքով ոչնչացնենք այդ ինքնաթիռը, և Վրաստանին նոտա տրվեր, որ դուք ու տարածությունով թույլ ես տալիս տերորիստները անցնեն, միևնույն ժամանակ բաժելով Վրաստանին։ Նաև իրավունք ունենք այն զենքերը, որոնք երկաթգծով են անցնում այդ ճանապարհին, նույնպես ոչնչացնել, բայց ինչու չենք մենք անում հատկապես հարց է դրված գազամուղ, նավթամուղը։ Եվ դրա համար փորձեք գտնել հարցի միակ պատասխանը։ Այնտեղ նշումներ կա, որ մենք թույլ զենք ունենք, ավելի արագ կհարձակվեն, ավելի և այլն, իսկ ինչ է այսօր ավելի դանդաղ են հարձակվում, կամ պետք է հարձակվեին։ Հարցը այստեղ միանշանակ է, Նիկոլը վաճառել է Արցախ և պայմանագրի կետերից մեկում, որ Նիկոլը չպետք է հարձակվի և չռմբակոծի ադրբեջանական որևէ քաղաք, հատկապես նավթամուղ գազամուղը, նրա համար, քանի որ եթե Նիկոլը ռմբակոծի, ալևը որտեղից է տալու այդ 15 միլիարդը միայն Արցախի համար։ Հարցը միայն սա է, ուրիշ հարց չկա, եթե դուք փորձում եք ինչ-որ հարցեր գտնել, այդ հարցերը բոլորը կեղծ են։ Նիկոլը ամենակեղտոտ անձնավորությունն է այս թեկուս Սորոսից, ամենակեղտոտ անձնավորությունը Նիկոլն է այստեղ, իսկ այս լկտի կնոջ հետ միասին, որը մարդիկ մահանում են, առաջին օրերին նույնիսկ 1000 մարդ են մահացել, ռխը բաց
նկարներ է ցուցադրում իր լակոտների, անվորակ լակոտների, և այս անասունը նույնպես, ինչ, հիասմունքը չեն կարողանում այս լկտիները ծածկել, որ վաճառել են այս ամեն։ Հարցը թե որն է, թե ինչու, մինչ օրս Գերագույն շտաբը հրաման չի ստացել ռմբակոծել դրանք, բայց քանի որ Թուրքիայում տրաքացրեցին իրանական գազը գնացող այդ նավթամուղը, նավթամուղը, ապա մենք Ռուսաստանին և Իրանին օգնելու համար պետք է տրաքացնեինք ոչ թե մի կետում, մի 20 կետում, որպեսի ամիսներով չկարողանային վերանորոգել այդ նավթամուղ գազամուղը։ Եվ Ալիևին նույնպես ֆինանսապես կսնկացնեինք, Ադրբեջանը կգնար ավելի վատ իրավիճակի, քան օրսը։ Պատճառը նաև որ պայմանագիրը ստորագրված վաճառել Արցախը, և այսօր, եթե կյանքի գնով նույնիսկ Շուշին պատրաստել են, մի քանի օրից Նիկոլենք պատրաստում են, թե այժմ ինչ կեղտոտ քայլ խաղան, որպեսի արագացնեն այս ամեն ինչը, քանի որ ձմռանը հնարավոր է, ադրբեջանցիկ չկարողանան ոչինչ անել, նույնիսկ հետ քաշվեն այստեղից, հայերը գրավեն նորից բոլոր տարածքները, և գարնանը նորից սկսվի։ Դրա համար պատասխանը սա է, և վերջին հարցի պատասխանը, վերջին հարցը այսպիսին է. Իսկ քանի որ այժմ հայերի ձեռքում, որոնք Արցախում կռվում են, կա զենք, ինչ կատարեն, հա, նախ մի փոքրիկ հարց, Տրամպն է լավ մեզ համար, թե ես Բայդենը, այդ հարցի պատասխանը միանշանակ է, Անգլիայի թագուհին իր երկու ձեռքերում պահում է, մեկում Տրամպին, մեկում Բայդենին, և կարծես թե Ամերիկա կոչող այդ երկիրը ընտրություն է կատարում, որին էլ ընտրում է իր շունն է, մեզ համար տարբերություն չկա, թե դրանցից որը կլինի, և դրանից լավ բան սպասել մենք իրավունք չունենք։ Այստեղ մեզ, մեր իրավիճակում Իրանի Իսլամական Հանրապետությունն է և Ռուսաստանը, մենք պետք է այնպես անենք, որ մենք կարողանանք կտրել այնպես Ադրբեջանը, որպեսի կարողանանք այստեղից մտնել Ռուսաստան, ունենալ կապ դեպի Ռուսաստան, այսինքն Մինգեչաուրին այս մասերով կտրում ենք, և թեկուս այսպես կարողանանք մի փոքր կարիդոր ունենալ Ռուսաստան, և միևնույն ժամանակ այս մասը ամբողջությամբ կտրել իրենցից, ինչպես ասում են Կուր Արաքսյանը վերցնել, բայց այստեղ հարցը այլ է, թե ինչ կադարեն, ինչու են այդքան վխտում լրտեսները, ազգադավները Հայաստան։ Այսօր հնարավորություն է ստեղծել մոտարապես 30,000 մարդում ու ցենկը, բացի թուրքերից խլասները, ոչ թե դա պետք է, ինչպես տղաներն են նշում, սայթերում տեղադրվի այսքան, այս խլեցինք այնքան, այն, այդ բոլորը գաղտնի ձևով անցկացնել Հայաստան, անցկացնել Հայաստան թեգուս սարերով, որը ոչ ոք չիմանա այդ մասին, Հայաստանում ստեղծել 10,000-անոց մի առողջ խումբ, եթե հայը կարողանում է պաշտպանել ինքնաթիռների, այդ ցնտների և ռմբակոծությունների տարբեր հզորության զենքերի տակ դիմադրելով, ապա նա պետք է այդ անվողնաշարավոր Սորոսյան և Լևոնից սկսած բոլորին վերցնի հենց Երևանից, ոչնչացնելով այդ ամենը, և տեղափոխի Արցախ, մի գաղտնի տեղ բոլորին պահել։ Սկսվի հարցակնությունը, և հեստեղում գնդակահարվեն բոլորը, հետ վերադարձնեն բոլոր գումարները, և տեղում բոլորը մեծից փոքր, բոլորի երեխուց մինչև վերջին ծերը, օրինակի համար Նիկոլի հայրը կամ փոքր երեխան, բոլորին գնդակահարել։ Մեզ աղբետ չէ մեր երկրը, դա կլինի ազգի փրկությունը։ Իսկ եթե
Արցախում կրվողները դա չանեն, Հայաստանում նրանք ունեն 30,000 ոստիկանություն, որից մեծ մասը Երևանում է և չեք կարողանալու դա անել, իսկ հայ ոստիկանները դրանք զոմբիացած աննասուններ են և պաշտպանելու են դրանց։ Եվ մի երեկո հարցակվել, թեկուս այդ 4 տների վրա դրանց ընտանիքներով հանդերձ կողանալ և տեղափոխել մի անհայտ տեղ, որ ոչ ոք չի մանա, և այդտեղ կատարել նա, որը հայ ազգի միակ փրկությունն է։ Իսկ եթե պատերազմը ձգձգվեք, այդ 4 գազանները ավելի կեղտոտ բան են մտածելու, և Հայաստանը ներսից ավելի աղքատացնեն, և միևնույն ժամանակ պատերազմի հաղթանակի հույսը մեզ համար ավելի վատ լինի։ Այս է այն ամբողջը, և ևս մի հարց այժմ դիտարկեմ։ Հարցը սխալ է դրված, թե Իսկանդերները, եթե ասնում են Բաքու, ռմբակոծել ամբողջ Բաքու։ Եթե Իսկանդերների վրա մենք, ինչպես նրանք ֆոսֆորը, սպիտակ ֆոսֆոր տեղադրեցին, տեղադրենք նաև մեր ատոմակայանի աղբը, դա արդեն մեզ միջազգային հանրությունը կստիպեն այլ բաներ։ Իսկ եթե մենք դա չանենք, Իսկանդերը մի քիչ ավելի մեծ ողբերգություն պետք է պատճառի, և այդքան Իսկանդերի ռումբել մենք ինձ թվում է չունենք։ Այստեղ հարցը այլ է, եթե Բաքուն լավ ուսումնասիրել են, Բաքվի նավահանգիստների մոտ հենց կան նաև այդ նավթային հորերը, որտեղից անում են, և հենց կամուրջները, այստեղ այս կամուրջները, և դրանց պետք է հարվածի, բացի այդ նավթամուղ, գազամուղը, որը ինչ-որ ճանապարհով գնում, դրանք պետք է հիմնականում վերացվի։ Եթե մենք Բաքվի մոտ նաև սրանց ենք հարվածում, ապա Բաքվի տակը փուչ լինելով կարող ենք նաև այլ ավերածություններ ստեղծել այստեղ, քանի որ այդ ոչխարները հանելով նավթը և գազը ջրով չեն լցնում այդ հորերը, և այս մասը բացարձակապես և ծովից ցածր է և դատարկ է։ Եվ եթե այստեղ հնարավոր լինի ավելի ուժեղ ռումբեր գցել, միգուցե նաև ճեղքեր և մեծ փոսեր առաջանան, նույնիսկ խորությունը մի քանի 100 մետրանոց, դա կլինի խելքին մոտ, իսկ մնացածը մի քանի հարված Բաքվին, նրանք այնքան ունեն, որ միայն կանգնեն այստեղ, ես այստեղ կսկսեն ռմբակոծել ամբողջ Արցախ գիշեր ցերեկ, քանի որ մենք և հոբ չունենք, և մերոնք չեն գնում որևէ բան, և մի քանի օր է։ Նաև մյուս հարցը, Նիկոլը լուրը, սա բնորոշ է և Նիկոլին, և սա բնորոշ է Լևոն Տեր Պետրոսյանին, և նույնը կատարում էր Սերժ Դարիմանովը։ Եթե մի կարևոր հարց էր, որի լուծումը անապախ պետք է լուծվել, նրանք կորչում էին, նույնը կորել է Նիկոլը, դուրս կգա այն ժամանակ, երբ որ արդեն կամ այդ հարցը բրավալի կգնա, կամ հայրս, եթե Շուշի հարցներ, Շուշին կմնա մեզ, ստիպված դուրս կգա միայն լկտիվություն հորինելու համար։ Եվ նաև այն հայերին, մոտավորապես Հովոյի և Արսենի մոտ 13,000 ինչ-որ նման հայտարարություններ ունեն հայերը, քանի որ ես փակում եմ, ես ոչինչ ունեմ, Նիկոլին ստիպենք, Նիկոլը լավ քայլեր կատարի, եթե նույնիսկ նա սորոսական է, ստիպեք Նիկոլին, թող նա լավ բան կատարի, դա միևնույնն է, որ լկտի ծախված Էշին ասես Սանուշ օպերայից Սարոյի այրան կատարի, ավելի կոպիտ օրինը։ Այս ոչխարը ընդունակ է միայն արք ու վաճարքի, ուրիշ ոչինչ, նրա աչքերը փայլում են դոլարի գույնից, նա ուրիշ ոչինչ չգիտի, իր լկտի լոբի մաքրող այս բոշը
փնթի տականքի հետ միասին։ Փնթի, որովհետև իրենց տունը տեսել են։ Եվ այս փնթին փորձում է նաև գնա պոստեր և ռեխը բաց նկարանումներ անի ու վարդկի Ադրբեջան։ Սա է ամբողջ ձեր հարցերի պատասխանը։ Արցախում վերապատրաստվել, մեկ երկու օր թողնելով այնտեղ մարտերը, հիմա կթուլանան գալ և վերացնել այս բոլորին։ Ձմռանը, հատկապես ձյան պայմաններում, ազերիները չեն կրվելու և այսքանը, այս տականքներին վերացնել, նրանց զորքը բոլորը անմիջապես կհանձնվեն։ Սրանք են կարևոր։ Եվ նույնիսկ այս գործողությունը կարող են կատարել ամեքի տան վրա 100 հոգի արձակ։ 400 հոգին ընդհանրապես բավական է, որպեսզի այս գործողությունը կատարի։ Եթե փորձում եք այլ ճանապարհ, նույնիսկ հասնեք, ասել Լևոնը, Բաքու, ոչ թե աշխարհը, միևնույն է, սրանք հետագայում ստորագրելու են այլ փաստաթուղթ, որ Հայաստանի կեսն էլ դրա համար տալու են նրանց։ Սա է Լևոնի ասածի իմաստը, ոչ թե աշխարհը կճանաչի կամ աշխարհը չճանաչի։ Եվ միևնույն ժամանակ ես ընդհանուր ֆիլմերում մոռանում եմ ասել, ոչ ոք մեզ չի մեղադրելու, եթե մենք ոչ թե նկարահանում ենք, այլ պետք է ամբողջ զորքին ասել, նույնիսկ փախչողի հետևից իրանք չունենք կրակել, քանի որ նա փախուստի է դիմում, ոչնչացնել այդ բոլորը, վառել, լեսնել, փոսերը և փոսերը ծածկել, անհետ կորցնել այդ ամենը, թեկուս քաղաքացիներին, թեկուս մեծից փոքր։ Եթե նրանք գնացել են, որ հայ երեխայի կամ մեծի գլուխը պետք է կտրեն, ապա մենք էլ պետք է անենք հակառակ գործողություն։ Եվ աշխարհը այստեղ կապ չունի։ Եթե վախենում եք ամբողջ պատասխանատվությունը, վերցնում եմ իմ վրա և կարող եմ հայտարարել աշխարհին, թե ինչ եմ կատարել։ Այսքանը, ինձ թվում է, հարցեր չկան, և հարցերի հարցը նա է, եթե հայ զինվորը կարողանում է, հայ արծիվը կարողանում է այդքան ռումբերի տակ դիմադրել և պաշտպանել հայրենիքը, ապա ներսի պատերը, սիրելի զինվոր, սիրելի արծիվ, պետք է մի մասը վերադառնաք և ոչնչացնեք այս խոլերան Հայաստանի տարածությունից։ Եթե վերանում են սրանց կապը, վերանում է սրանց կապը սա, ապա ամբողջը անմիջապես փլուզվում է։ Առաջին հերթին սկսել, քանի որ կառավարությունը սրան ձեռքում է, սրան և սրան, այս երկուսը անմիջապես կհանձնվեն։ Կարևորը այս երեքը և այս երկուսն են, անմիջապես վերացնել, վերացնել իմ ասած ձևով, քանի որ մեծ գումարներ կան, ոչ թե վերացնել, տանել մի գաղտնի տեղ պահել, փոխանցումները կատարել, որից հետո գլխատել բոլորին։